վերապատրաստման ինստիտուտի մտցման։ Այսինքն ինչա դայնամիկ ընդհանրում, այսինքն դուք լավ գիտեք, ես օվերտեյաչի իրանց համար ասեմ, վարորդին պետքա վերապատրաստել, վարորդին պետքա կրթել, այն վարորդների, որոնք իրենք վտանգավոր են, մենք ցանկանում ենք իրանց վարորդական վկայականը իրեն հետ ենք տալիս, մինչև այն պահը, երբ որ նրանք ուղղակի զրկվում են վարորդական վկայականից ու վերակնության են ենթարկվում, հա, այդ վարորդներին պետքա կրթել, որ իրենք հաջող անգամ ուղղակի նստելուց վտանգավոր չլինեն։ Միանգամից ուզում եմ հասկանալ, շատ կարճ տեսեք, մենք այս հարցը բրձրորեն քննարկել ենք, պարտադիր վերապատրաստումը ինչ կերպ է արվում, երբ որ դեռ 9 միավորը չի սպառել, չի զրոյացնել, ասենք 4-5 միավոր նվազեցնելու պարագայում, պարտադիր կուրսեր են նախատեսվում, որ վարորդը գա, ասի, հետո նոր միավորները վերականգնում, չէ, հիմնականում միավորները վերականգնում, բայց ու հաշվում։ Վարորդի վճարած տուգանքի։ Վարորդի վճարած տուգանքի հաշվին հնարավոր չի, որտեղ տուգանքները գնում են բյուջե, այս ուղղակի գնալու են բյուջե։ Գիտեք, սա քաղաքացիների սոցիալական բեռը բարձրացնող կարգավորում է, սա լրացուցիչ ծանրություն է։ Մենք վստահ չենք, որ սա ադեկվատ կընկալվի մեր հասարակության կողմից։ Եվ ինչ վերաբերում է կասեցմանը, որ նա բավարար չափով կանխարգելիչ նշանակություն չունի, գիտեք, մարդիկ կան կարգապահ տուգանքը ուղղում և վերադաստիարակում է, մարդկա ծամաստազգման դատապարտված լինի, եթե բաց թողնենք ազատության մեջ, նա հաստատ հանցագործություն կանի, որովհետև դրանք տարբեր բարոյական հաստատումներ ունեցող մարդկանց նկատմամբ տարբեր կերպ են ազդում։ Մենք են կարծիքի չենք, որ տրանսպորտային միջոցը 6 ամսով երթևեկելու արգելքը հանգստացում է նրա համար։ Տրանսպորտային միջոցը երթևեկելը կենսական շահ է այսօր, և եթե կան նման մարդիկ, իհարկե կլինեն նման մարդիկ, մարդկա ազատազրկումը չի ուղղում, որ մնաց դեպի կասեցուղը։ Բանը դա պետք, ես գտնում եմ, ու ինձ թվում է դուք այդ կարծիքը սկսեք, որ այն մարդը, որը հասել է 9 բանանաշեմին, այդ մարդը ինքը իրանով կարգապահական խնդիր ունի, այսինքն խոսքը գտնում է ոչ միայն մեքենա վարելու ունակությունների պակասի մասին, ինքը ինչ-որ ձեռք պրավա ստացել է, ինքը նաև մի կարգապահության, սեփական կարգապահության խնդիր, ճիշտ է, այդ տենց մարդիկ 6 ամիս հանգստանալով, իմ կարծիքով, միգուցե ես սխալվում եմ, իրանք չեն դաստիարակում, իսկ մենք ունենք լուրջ վերադաստիարակման խնդիր, այսինքն խոսքը գնում է ոչ թե հասարակության մասին, այլ հասարակության ստվար զանգվածի, որը օրինակ դուք թվերով նշեցիք, կազմում է մոտավորապես 24%, ճիշտ է, վերապատրաստման ինստիտուտը, ես եթե դուք կտաք մի օրը ընդամենը խելեմ ձեզանց այդ հարցով, ինքը իր ֆինանսավորումը արվում է հենց քաղաքացիների վճարած տուգանքների հաշվին, այսինքն քաղաքացիությունը առաջարկում է, որ դու զրկում ես օրինակի համար 66-ն 6 ամսով թող վարորդական վկայականից, կամ զրկում ես 3 ամսով, որ 3 ամսվա ընթացքում գնաս վերապատրաստում անցնես, իսկ այդ գումարը տուգանքների, ոչ մեկ ես ենց ասեմ,